Խնդրեմ ազատություն Ռաջոկյան։ Պարոն Աբրահամյան, երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցո պատասխանի ժամանակ ասաց, որ հույս ունեմ, թե Բաքվից հնչող հայտարարությունների նպատակը խաղաղության գործընթացը դիտավորյալ փակուղի մտցնելը չէ։ Ձեր կարծիքով այն հայտարարությունները վերջին, որոնք հնչեցին Ալիևի կողմից, դրանք իսկապես խաղաղության գործընթացը փակուղի մտցնելու նպատակ են հետապնդում, և դուք այս խաղաղության գործընթացը արդեն ձախողված համարում եք, թե հնարավոր է որոշակի այսպես վերջնակետ հասնել այս գործընթացում? Շնորհակալություն։ Ադրբեջանից հնչող հայտարարությունները առաջին հերթին ես դիտարկում եմ որպես պրեսինգ Հայաստանի իշխանությունների նկատմամբ, ադրբեջանական օրակարգը առավելագույն հնարավորություններով իրացնելու և ադրբեջանի պահանջները բավարարելու տեսանկյունից։ Դրանց մասին վերջին օրերին հատկապես շատ է խոսվել, բայց ևս մեկ անգամ ուզում եմ սրա հետ կապված որոշակի փակագծեր բացել։ Ըստ էության, ինչ է ասում Ադրբեջանը, Ադրբեջանը առաջնահերթ պահանջում է կարճաժամկետ կտրվածքով Հայաստանից հայտնի 8 գյուղերը, որոնցից 4-ը ունեն անկլավի կարգավիճակ, երկրորդը ցանկանում է կարճաժամկետ կտրվածքով, ըստ էության, փաստը թղթավորված ստանալ նաև 21-22 թվականների ընթացքում ադրբեջանական զորքերի Հայաստանի Հանրապետության տարածք ներխուժած այդ հատվածների լեգիտիմացումը, որը տարբեր գնահատականներով 200 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք է կազմում։ Երկրորդ ուղղությունը, որը շատ ավելի միջնաժամկետ կամ երկարաժամկետ կտրվածքով պետք է դիտարկել, Ադրբեջանը փորձում է ընդհանրապես հնարավորություններ ստեղծել, այդ թվում Հայաստանի տարբեր կոմունիկացիաների կարևոր ռազմավարական ուղղությունների նկատմամբ վերահսկողություն հաստատելու առումով, որպեսզի ըստ էության, ըստ ռեգիոնալ և աշխարհաքաղաքական բարենպաստ իրավիճակի դասավորման պայմաններում կարողանա նաև իրացնել այն ամենը, ինչի մասին շատ բաց տեքստով խոսում է։ Ընդհուպ Սյունիքի հետ կապված, Եղարքունիքի մարզի հետ կապված, Սևանալեջի մուտք ունենալու, դեռ չեմ խոսում այն հայտարարությունների, որոնք ուղիղ վերաբերում են Երևանին։ Անկեղծ ասած, հայաստանյան իշխանություններից որևէ սպասելիք չունեմ, առավել ևս չեմ կարծում, թե Հայաստանի իշխանությունները այդքան համարձակություն ունեն, որ մեր նկատմամբ թշնամաբար տրամադրված երկրներին պատշաճ ձևով արձագանքեն։ Այս թեման երկար ժամանակ է քննարկվում։ Եթե նկատել եք, որպես կանոն իշխանությունները ամենադաժան, ամենաանբարոյական միջոցները գործադրում են, երբ որ թեման վերաբերում է ներքաղաքական իրադարձություններին, հատկապես իշխանության պահպանման հետ կապված հարցերին, և որպես հետևանք նաև Հայաստանում մեծ թվով քաղ բանտարկյալներն են, սկսած Արմեն Աշոտյանից, որը իր քաղաքական բառապաշարի և ընդդիմախոսության պատճառով այսօր օրինակ ճաղերը հետևում է, վերջացրած Մամիկոն Ասլանյանից, Նարեկ Մալյանից, բազմաթիվ արցախցիներից, որոնց անունները միգուցե հասարակություն չգիտի, բայց նրանք գտնվում են այսօր էլ ճաղերի հետևում, նրանցից մի մասը նկատմամբ քրեական հետապնդումներ են և այլն։ Իսկ իրականության մեջ Հայաստանի իշխանությունների պահվածքը Ադրբեջանի հետ բանակցային գործընթացում կարելի է որակել որպես ստորակարշության դրսևորումներ, որովհետև Ադրբեջանի իշխանությունը նախագահի մակարդակով տարիներ շարունակ, հատկապես 20 թվականից հետո, փորձում է ամենավերջին վիրավորական արտահայտությունով խոսել ոչ միայն իշխանության տարբեր դեմքերի, այլ նաև հայ ժողովրդի նկատմամբ, իսկ դրա պարագայում այս ընթացքում, ամենայն դեպս վերջին 3 տարիների ընթացքում, ես Հայաստանի իշխանությունների կողմից դրան ադեկվատ որևէ գնահատական կամ պահվածք չեմ տեսել, այնպես որ թեմայի բարձրաձայնումը ոչ համարժեք պատասխանների մասով, բնականաբար այս տեսանկյունից իրավաչափ է, և դրանք, որ հնչում են, բնականաբար նաև հասկանալ են մեր հասարակության համար։